Տեղեկանալու համար Հայաստանի Հանրապետության մաքսային սահմանահատած բեռը հասավ նշանակման վայր թե շեղվեց, կառավարությունը նոր հնարք է մտածել։ Չինական Nuktek Company ընկերության հետ կնքվել է 20 տարվա վարկային պայմանագիր, որով Վրաստանի հետ մաքսակետերը կվերազինվեն շարժական սարքավորումներով եւ հիշողություն ու GPS համակարգ ունեցող կապարակնիքներով։ Սարքավորումների համար կառավարությունը կվճարի 155 միլիոն չինական յուան կամ 25 միլիոն 300 հազար դոլար։ Ֆինանսների փոխնախարար Վախթանգ Միրումյանը ներկայացրեց նաեւ այլ մանրամասներ։ Հնարավորություն են ընձեռում առանց ուղեբեռը բացելու բազար պարունակությունը տվյալ ուղեբեռի։ Արդյոք սա նշանակում է, որ մեր մաքսակետերում եղել են բեռներ, որոնք շեղվել են իրենց ուղուց։ Չպետք է բացառել միշտ դեպքեր, որտեղ հանրամատչելի մարդկային ուղեղը միշտ գտնում է շեղման ճանապարհներ։ Ըստ նրա, նոր սարքավորումների միջոցով հնարավոր է պայքարել թե ստվերի, թե սահմանի վրա մաքսանենգության եւ խարդախության դեմ։ Իսկ հատկապես որ ապրանքները GPS պարունակող կապարակնիքների կարիք ունեն։ Ցանկացած ապրանք կեղծման հնարավորություն ունի։ Խմիչք կլինի, կապարակնիկ կլինի, դրամ կլինի։ Եթե ներկրման համար պետությունը նոր պարտք է կուտակում, ապա արտահանման պարագայում շարունակում է խնդրահարույց մնալ շահութահարկի մասին օրենքը։ Ընդդիմադիր ուժերը այն համարում են արտահանման ոլորտում մենաշնորհի ստեղծման առիթ։ Էկոնոմիկայի նախարարը համամիտ չէ։ Ըստ նրա, օրենքը միտված է արտահանման մատակարարող միջնորդ ցանցի ստեղծմանը։ Պատգամավորներից մի մասը, որոնք ամբողջությամբ չեն ընկալում ընդհանրապես այդ ինստիտուտի կայացումը, իրենց մոտ կամ մեկնաբանությունների պակաս կա, կամ որոշակի, ասենք, այդ ինստիտուտի կայացման նկատմամբ անհավատության կամ չգիտեմ ինչ որ մի պահ կա։ Նախարարի վստահեցմամբ սա ապագայի միտված օրենք է, իսկ անհանգստությունները անհիմն են։